Ով ինչպես հասցրեց, ով ինչպես կարողացավ բղավեց, ֆուտբոլիստները խաղադաշտում են։ Օխանցում եւ դարձյալ սխալվում է ստանդարտի ժամանակ Օգնեն Չանչարևիչը եւ բացում է հաշիվը Լեստեր Պելտիերը։ Սա արդեն որերորդ գնդակն է, որ բաց է թողնում Օգնեն Չանչարևիչը ստանդարտ դիրքից։ Ավելի է նահանջել, քան Արտակ Եդիգարյանը։ Լեստեր Պելտիեր խաղից դուրս։ Դերին քարտ, դերին քարտ։ Սուլիչը նկարել է փոխանցում կատարել խաղից դուրս վիճակից, պետք էր դուրս գալ, այդքան փորձառու ֆուտբոլիստ է Միրան Մանասյան։ Չկար կանոնների խախտում, ես մրցավարի Բարեգամյան կրնկով եւ Չանչարևիչը ուղղակի փրկում է ուղղակի լավ փոխանցում է Ռումյան Օվսեփյան եւ սա թույլ էր փոխանցում Եդիգարյան լավ պահեց գնդակը Դաշյան փոխանցում Տուգանայի հրապարակ եւ ոչ հաջող չէր Եդիգարյան օյակապը շրջվում եւ հիմա պետք է բացվի Միրան Մանասյանը բայց որոշում է հերվից արվածել եւ սա առաջին արվածն էր դարպասին ներն են Դաշյան չկա կանոնների խախտում Լեստեր Պելտիեր Ռումյան Օվսեփյան օյակապ խաղաց եւ հիմա Լեստերը փոխանցում է գնդակը, կարելի է գրավել դարպասը եւ բրավո! Փայլուն գոլի հեղինակ է դառնում Օգնեն Կրասիչը 2-0 Արված, սա ինչ որ մոտ էր վտանգավոր Ալեքսանդր Ջոկովիչն է դուրս գալու խաղադաշտ Ռումյան Օվսեփյան ինչ լավն էր փոխանցումը եւ անկյունային ոչ չկա Արված, հոյակապ է խաղում դարպասապահը, ուրախություն։ Եվս մեկ վարկյան ուշացում եւ կարող էր երկրորդ դեղի նստանալ։ Չկա խախտում Վալմերսոն եւ ուղիղ դարպասապահի վրա։ Կիսադաշտի մոտ փոխանցում, չկա խաղից դուրս վիճակ։ Հոյակապ հակագրոացկացնելու հնարավորություն։ Ջոկովիչ փոխանցում, եւս մեկ շանս, բայց փոխանցել եւ ավարտել այսօրվա հանդիպումը փոխանցում եւ 3-0 3-0 Սիբոն Ջոկովիչից մի փոքր ուշ արեց այն ինչ պետք է աներ Օգնեն Կրասիչը Արված, օյակապ արված է կատարում Վահագն Այվազյանը, բայց Չանչարևիչը հեռացնում է գնդակը Բարեգամյան անկյունային։ Որքան ուժ ունի այս ֆուտբոլիստը, Յորդան։ Շրջանցում է մրցակցին եւ շատ պարզունակ որոշում է կայացնում։ Օյակը 38 միավորով միանձնի առաջատար է դառնում այս տուրից հետո։ Խաղից դուրս։ Խաղից դուրս։ Միչը։ Եվ վերջ, բարեկամներ, հանդիպումն ավարտված է։ Բանանց Երևան Ալաշկերտ 3-0։ Շնորհավորում ենք Բանանցի երկրպագուներին նախթանակի կապակցությամբ։ Իսկ այս ռեպորտաժն ավարտված է։